Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես ունեմ պարտավորություն ձեր առաջ ամեն ինչի եւ առավել եւս կորոնավիրուսի վերաբերյալ ձեզ ասել ամբողջ ճշմարտությունը, որքան էլ այդ ճշմարտությունը դաժան հնչի եւ դաժան լինի։ Եվ հիմա դառնությամբ եմ ասում, որ այսօրվա դրությամբ Հանրապետությունում շուրջ 200 կորոնավիրուսով հիվանդ քաղաքացի կա, ով սպասում է հոսպիտալիզացիայի ենթարկվելու իր հերթին։ Այսինքն մեր առողջապահական համակարգը այսօր արդեն այնքան ծանրաբեռնված է աշխատում, որ հոսպիտալիզացիայի ենթակա հիվանդներին չենք հասցնում տեղավորել հիվանդանոցներում։ Ասեմ ավելին, որ մենք արդեն ունենք դեպք, երբ բժշկական օգնության ուշացման պատճառով մարդ է մահացել կորոնավիրուսից։ Ընդ որում ուշացման պատճառը երկակի է, հարազատները իրենք մի փոքր ուշացրել են հիվանդի վերաբերյալ ճիշտ տեղեկատվության փոխանցումը առողջապահական համակարգին եւ տեղեկատվությունը ստացվել է ուշացումով եւ ռեակցիան էլ եղել է ուշացումով եւ դրա պատճառով մենք արձանագրել ենք այսպիսի թերևս առաջին մահը։ Նաեւ ուզում եմ արձանագրել, որ երկու մահվան դեպք ենք ունեցել, երբ պացիենտը պետք է լիներ վերակենդանացման բաժանմունքում, բայց ինքը գտնվել է ընդհանուր բաժանմունքում, վերակենդանացման բաժանմունքում տեղ չլինելու պատճառով։ Ես ուզում եմ անկեղծ ասել, որ այսօր պարետատան նիստին մենք ընդհուպ մոտեցանք քննարկումներով եզրին որոշում կայացնելու հայտարարել տոտալ եւ անվերապահ արգելափակում կամ լոկդաուն։ Բայց քննարկումների արդյունքում մենք տեսանք, որ այդ որոշումը չի բերելու ցանկալի արդյունքների։ Եվ դա ցանկալի որոշում չէ։ Ոչ միայն այն պատճառով, որ դրա տնտեսական հետևանքները կլինեն ծանր, բայց առավել եւս այն պատճառով, որ մենք համոզված ենք եւ մեր վերջին օրերի իրականության մեր մոնիտորինգը ցույց է տալիս, որ այդ կարանտինը չի պահվելու այն որակով, որը կարող է մեզ բերել ցանկալի արդյունքների, որովհետև արդեն վերջին օրերի ֆլեշմոբով մենք տեսել ենք, որ գործ ունենք մի այնպիսի հակահամաճարակային կանոնների այնպիսի համընդհանուր չպահպանման հետ, որը եթե մենք հիմա քաղաքի կամ Հայաստանի բնակավայրերի հատվածները փակենք, այդ չպահման պայմանները տեղափոխվելու են շենքեր, այդ չպահման պայմանները, հանդիպումները եւ խնջույքները տեղափոխվելու են տներ, հարևանների տներ եւ մենք արդյունքում ունենալու ենք, հարված ենք հասցնելու տնտեսության ողնաշարին ու չենք ունենալու ցանկալի արդյունք կամ առնվազն այդ լոկդաունը բացելուց հետո շատ արագ գործնականում 10-15 օրվա ընթացքում վերադառնալու ենք օրը 500, 600, 700 նոր դեպքի։ Իսկ եթե տեսականորեն մենք համարենք, որ մեր ժողովուրդը արդեն իրավիճակի լրջությունը այնքան է գնահատել, որ կպահի այդ կարանտինը, ուրեմն այդ նույն հնարավորությունը մենք բոլորս ունենք նաև այս պահին եւ հիմա։ Առանց որևէ վարչական լծակի գործադրման։ Բայց անկախ ամեն ինչից մենք պետք է արձանագրենք, որ իսկապես հասել ենք կրիտիկական վիճակի եւ մենք արդեն իսկ քայլում ենք դժոխքի միջով։ Սրա լուծումը գոնե միջնաժամկետ կարող է լինել միայն մի բան, երբ իսկապես համընդհանուր տոտալ համաճարակային շարժում սկսվի
Հայաստանի Հանրապետությունը։ Եվ մեզնից յուրաքանչյուրը առաջնորդվի այն կանխավարկածով, որ ահա այդ հիվանդանոցային տեղերի բացակայության եւ սակավության պատճառով կարող է մահանալ ինքը իր հարազատը։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է առաջնորդվի այն կանխավարկածով, որ ինքը վարակված է եւ չպետք է վարակի ուրիշներին։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերանայել է այսօր կամ գուցե երեկ դիմակների հետ կապված նախկինում իր հնչեցրած գնահատականը եւ նրա գնահատականը մեր վիճակում գտնվող երկրների համար ճշգրիտ համապատասխանում է մեր կայացրած որոշումներին։ Եվ ուրեմն հակա համաճարակային տոտալ շարժման կարևորագույն խնդիրներից մեկը պետք է լինի չեզոքացնել հակաքարոզչությունը հակահամաճարակային գործողությունների վերաբերյալ եւ իրականացնել տոտալ աջակցություն կառավարությանը իր հակահամաճարակային քայլերի մեջ։ Մենք այս իրավիճակից ունենք միայն մի ելք։ Թեկուս դժոխքի միջով քայլելով մենք պետք է դուրս գանք հակառակ կողմից։ Եվ դա կարող ենք անել հակահամաճարակային կանոնները ոչ միայն տոտալ պահպանելու, այլև հակահամաճարակային շարժմանը ամենաակտիվ եւ հնարավոր մասնակցություն ցուցաբերելու միջոցով, ընդհանուր չեզոքացնելով հակաքարոզչության, հակահամաճարակային հակաքարոզչության բոլոր միջոցները, ընդ որում մենք կարող ենք այստեղ էլ արտակարգ դրության ռեժիմով վարչական որոշումներ կայացնել, բայց մենք չենք ուզում դա անել վարչական որոշումով, որովհետև դա մեզ չէ, որ պետք է, դա կառավարությանը չէ, որ պետք է, դա պետք է մեզնից յուրաքանչյուրին, որովհետև երբ որ փակենք այդ բամբասանքները շարունակվեն տարածվել, որ կորոնավիրուս չկա, որ կառավարությունը կեղծ մեծ թվեր է հրապարակում միջազգային օգնություն ստանալու, պարտքը ներելու, չգիտեմ, էլ ինչ ամենաանհեթեթ մեկնաբանություններ։ Ես զարմանում եմ, որ միջև հիմա ես ստանում եմ լուսանկարներ, երբ որ հարյուրավոր մասնակիցների ներկայությամբ տեղի են ունենում հուղարկավորության արարողություններ, այն պարագայում, երբ արդեն մոտ 1 տասնյակի չափ բնակավայրեր են փակվել հուղարկավորություններից տարածվող դեպքերի առնչությամբ։ Եվ սիրելի հայրենակիցներ, սա իսկապես հասել ենք այն եզրին, որից այն կողմ, կամ արդեն ինձ հատել ենք այդ եզրը, որից այն կողմ դժոխային իրավիճակ է։ Բայց ես ուզում եմ ասել նաև, որ որն է կառավարության անելիքը այս իրավիճակում։ Կառավարությունը այս իրավիճակում անում է երկու քայլ երկու ուղղությամբ։ Առաջինը ուղիղ անկեղծ, առանց որևէ մի նրբություն թաքցնելու, առանց որևէ մի մութ անկյուն թողնելու, խոսել եւ հաղորդակցվել ժողովրդի հետ, նայել մարդկանց քաղաքացու աչքերի մեջ եւ ներկայացնել ճշմարտությունը։ Երկրորդը, բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկվում են կորոնավիրուսային, մահճակալային, հիվանդանոցային եւ վերակենդանացման տեղեր ավելացնելու համար։ Եվ ես նաև հարց ու պատասխանի փուլում կանդրադառնամ այդ թեմային։ Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի տնօրեն Մհեր Դավիդյանցին։ Պարոն Դավիդյան, ես ասեմ, որ մինչև այժմ մեր ասուլիսին բրիֆինգին մասնակցած բժիշկները իրականում շատ ուղիղ, շատ անկեղծ խոսք են ասել, բայց ես կարծում եմ, որ պետք է ավելի մանրամասն ներկայացնել
այն իմ համոզմամբ դժոխային պատկերները եւ տեսարանները, որոնք դուք համոզված եմ ձեր աշխատանքում ամեն օր, ամեն ժամ բախվում եք, համեցեք։